Հայաստանում էլեկտրաէներգիայի գնի թանկացումը միտք է տվել ռուս գործարարին, ռուսական Մագնոլիա ընկերություն արտադրում է հատուկ էլեկտրախնայող լամպեր, որոնք եւ ներկայացվել էին հայ-ռուսական արդյունաբերական ցուցահանդեսում։ Ընկերությունում վստահ են, երբ էլեկտրաէներգիայի սակագինը թանկ է, իրենց արտադրանքի պահանջը կմեծանա։ Мы не предлагаем готовый светильник, потому что он стоит дорого, а мы предлагаем создавать рабочие места здесь, в Армении. Ընկերության արտադրանքը արդեն ներգրվում է Մաքսային միության տարածքի երկրներ Բելարուս եւ Ղազախստան։ Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցելուց հետո ընկերությունը հույս ունի, որ մեր երկրում գործելն ավելի հեշտ կլինի, քանի որ կպակասեն խոչընդոտները։ Եվրասիական տնտեսական միության հետ անդամակցությունից հետո իր արտադրանքը Հայաստան ներգրել է, պատրաստվում նաեւ պիտակներ արտադրող Դիլոջիկ ընկերությունը։ Все проблемы с таможней это лишнее время, лишние финансы, лишние проблемы на пути общение. Даже просто торговать сложно. Արա Աղաբեկյանի ղեկավարած ռուսաստանյան ընկերության արտադրանքը պատրաստվում է հայկական օբսիդիան քարից։ Այն բավականին թանկ է եւ այժմ հասանելի է միայն հարուստներին։ Արա Աղաբեկյանն էլ է ոգևորվել Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցությունից։ Ես ոմա վաղամիսօրը ես կարող եմ ավելի շատ ստեղծել արդեն այն մասայի համար ռուսաստանի, ովքեր կատարում են միջին կամ գուցե քիչ միջին դա եւ ավելի շատ շուկա կլինի։ Հայ-ռուսական արտադրական էքսպոն կգործի մինչև հոկտեմբերի 24-ը։